անկախ նրանից թե ով է հաղթելու այս ընտրություններում, ես թե Իլհամ Ալիևը Ադրբեջանի հաջորդ նախագահան միևնույն ազգությամբ հայ է լինելու։ Չէ, Իլհամ Ալիևը չի լինելու հայ, Իլհամ Ալիևը ծննդյան օրից է հայ, որովհետև ծագում է քրդահայկական արյունախառն ընտանիքից։ Միակ լուրջ տարբերությունը այն է, իմ ու Իլհամ Ալիևի այս ազգային պատկանելիության խնդրում, որ դուք գիտեք երևի թե բոլորդ, որ ադրբեջանցի դա ազգ չի, դա քաղաքացիություն է, ինչպես սևամորթ և սպիտակամորթ ամերիկացիները, բոլոր քաղաքացիությամբ ամերիկացիները նույն ձևով և Ադրբեջանի պարագայում։ Ես և Իլհամ Ալիևը քաղաքացիությամբ ադրբեջանցի ենք, ես էլ եմ ադրբեջանցի քաղաքացիությամբ ծագումով հայ, ինքն էլ է ադրբեջանցի քաղաքացիությամբ ծագումով քրդահայկական ընտանիքից, բայց ի տարբերություն նրան ես չեմ թաքցնում իմ ազգային պատկանելիությունը, իսկ ինքը իրեն ժողովուրդին խաբում է հակահայկական տրամադրություններով և ներկայացնում թուրքական էթնոսի պաշտպանի դերում։ Իրականում երբ հայտարարում է, որ պետք է գնանք նվաճենք Հայաստանը և Ղարաբաղը, իրեն ուղղակի իրեն հայկական արմատներն են հետ կանչում հայկական հողի և ջրի նկատմամբ։ Ադրբեջանը անընդհատ այդ տարիներին թմբկահարում է, որ Ղարաբաղում կայացված բոլոր ընտրությունները անօրինական են, որովհետև այնտեղ իրավունք չի ունեցել մասնակցելու Ղարաբաղի այսպես կոչված ադրբեջանական համայնքը։ Դրանով իսկ իրանք իրավունք, եթե մերժեն գրանցելու, իրավունք կկորցնեն, այս ընտրությունները կասկածի տակ դնեն և ևս մեկ անգամ կխոստովանեն, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ոչ մի պարագայում, պատմության զարգացման ոչ մի փուլում երբեք ու երբեք չի կարող լինել Ադրբեջանի Հանրապետության մաս։ Մենք առաջարկում ենք Ադրբեջանը վերածնել համադաշնությանը։ Եվ եթե ես հաղթանակ տոնեմ այդ ընտրություններում, ի տարբերություն Իլհամ Ալիևին, որ արդեն տարիներ շարունակ իրեն հոր հետ խոստումներ է շռայլել, ազատագրել, անել էս, անել են և ոչ մի բան չի արել, օգշի դեյ, մեր լեզվով ասած, ես ի տարբերություն նրան, իմ խոսքի տերն եմ և այնինչ խոստացել եմ կանեմ, եթե նրանք մերժեն, ևս մեկ անգամ ասում եմ, Ադրբեջանի միջազգային, այսպես ասենք, վարկը էլ ավելի կնվաստանա, իրեն դիրքորոշումը, իրեն դիրքը Ղարաբաղյան հակամարտությունում էլ ավելի կսննկանա։ Հենց որ ստանանք անվտանգության երաշխիքները և մնացած հարցերի լուծումը, մենք ես անձամբ անմիջապես պատրաստակամ եմ մեկնել Բաքու և հանուն արդարության և ճշմարտության հաղթանակի ինձ համար կյանքն էլ զոհել, ինչպես ասում են, ափսոս չի։ Իսկ ինչ վերաբերում է ֆինանսական հարցերին, Ադրբեջանի ազգային փոքրամասնություններին մենք երաշխավորում ենք ազգային լայն ինքնավարություն, ազգային այդպես կոչված փոքրամասնությունները, բնիկ ժողովուրդները, թաթերը, տալիշները, լեզգինները, ուդիները և մնացածների ընդհանուր թվականակը իրականում գերազանցում է ադրբեջանցի թուրքերի թվականակը, որոնց քաղաքականությունը ստիպվել է այս բնիկ ժողովուրդների թաքցնել իրենց ազգային իրական պատկանելիությունը։ Այդտեղից ենք մենք տեսնում այս 60%-ը, նաև ադրբեջանահայ համայնքի մասնակցությունից ենք տեսնում, իրականում իմ կողմից վերանշված սահմանադրության հոդվածներն էլ այն հիմնավորումն են, որ մենք իրավունք ունենք մասնակցելու։ Ինչ վերաբերում է գրանցման կամ չգրանցման, այսպես ասենք, այս հարցում։ Ես դες ասեցի, որ այս հարցում ես որպես Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի, հիմնվելով մեր հանրապետության սահմանադրության այս կետերին, լիակատար իրավունք ունենք մասնակցելու։ Մենք ունենք ամուր թիմ և բոլոր օրենքի սահմանված կարգով փաստաթղթերի բանի պատրաստության մեջ են և համապատասխանում են իրականության։ Եթե Ադրբեջանը քաղաքական, նորից քաղաքական դրդապատճառներով մերժի գրանցումը, որ չի հանդուրժի ազգությամբ հայ ադրբեջանցուն գրանցելու, ևս մեկ անգամ իրենք, մենք միևնույնը հաղթած ենք դուրս գալիս։ Իլհամ Ալիևը կխոստովանի, որ գոնե մեկ հայից այս երկրում ինքը վախենում է։ Գոյություն ունեն ժողովրդավարական պրոցեսները և այլն, շատ կողմերը շահագրգռված են մեր այդ ընտրություններում մասնակցելուն։ Սկսված Ադրբեջանում գործող տարատեսակ կլաների շահերից, վերջացրած մեր
հայրենակից ես այս պարագայում ոչ միայն ադրբեջանահայերին եմ նկատի ունենում, այլ ընդհանրապես հայերի, այսպես ասենք, ունևոր մասին, որոնք պատրաստական են, եթե ադրբեջանական կողմը իրեն քայլ անել, ողջ ֆինանսական խնդիրների լուծումը վերցնել նրանց վրա, եւ ուստի եւ ոչ ֆինանսական խնդիրները, ոչ այսպես ասենք իրավական խնդիրները այս պարագայում խոչընդոտ, լուրջ խոչընդոտ չեն կարող հանդիսանալ մեր չմասնակցությանը։